Մեջում ես մեծ հաջողով կներկայացնեմ երիտասարդ Աշխենին, որը չնայած երիտասարդ տարիքի ունի բազմաթիվ նվաճումներ արվեստի բնագավառում։ Դիտենք միասին տեսանյութը, և ես համոզված եմ, դուք կգաք նույն եզրակացության։ Աշխեն Նազարեթյանը ծնվել է 1974 թվականի մայիսին Կապան քաղաքում։ 1994 թվականին ավարտել է Կապանի թիվ 2 միջնակարգ դպրոցը։ Նույն թվականին ընդունվել է Հայկական բաց համալսարանի մոդելավորման ֆակուլտետը։ Այն ավարտել է 1998 թվականին։ Առաջին կուրսից սկսած մասնակցել է բազմաթիվ մրցույթ ցուցադրումների, ցուցադրել է թե իր և թե ուրիշների աշխատանքները, արժանացել է բազմաթիվ խորախուսագրերի և մրցանակների, զբաղեցրել պատվավոր և առաջին, և երկրորդ, և երրորդ տեղերը։ Աշխենը նաև զբաղվել է թեթև ատլետիկայի և մարմնամարզությամբ, հաճախել է և շարունակում է հաճախել մատադոր սպորտային պարերի ակումբ։ Սակայն դա մի ուրիշ պատմություն է, որին մենք կանդրադառնանք մեր հաջորդ հաղորդման մեջ։ Ինչպես նշեցինք մեր անցյալ հաղորդման մեջ, Աշխեն Նազարեթյանը նաև պարուհի է, պարում է մատադոր սպորտային պարերի ակումբում։ 1997 թվականին պարգևատրվել է դիպլոմով սպորտային պարերի Հայաստանի փակ առաջնության լատինամերիկյան պարաձևում մասնակցելու համար։ 1999 թվականին Հայաստանի Հանրապետությունում կայացած սպորտային պարերի առաջնությունում զբաղեցրել է երկրորդ տեղը։ Աշխենը խոստովանեց, որ երազում է պարել Բրազիլիայի վարվռուն դիմակահանդեսներում։ Երազանքը վերածվել է լուրջ նպատակի։ Դե ինչ, մաղթենք Աշխենին հաջողություն և նոր նվաճումներ նրա զբաղեցրած բոլոր ասպարեզներում։ La belle dame sonne.